Բարև ձեզ, այսօր հուլիսի 1-ն է և ես ստացել եմ այս բուջուրիկ փաթեթը։ Ուզում մոռացել էի, թե ինչ կարող է լինել սա, որտեղ շատ փոքր է, մտածում ես ինձ փոքր փաթեթ ոնց որ թե չեմ պատվիրել, բայց հետո հիշեցի, նայելով իբեյան իմ էջաս, տեսա, որ ինչ-որ մի բուջուրիկ փլեր էի վախտին պատվիրել, ուրեմն սա գնել էի մայիսի 27-ին, նրա արժեքն է $2.24, բացենք տեսնենք ինչ են ուղարկել մեր չինացի բարեկամները, ահա և նա, պատվիրել է հենց սև գույնը, չգիտես ինչի նաուշնիկիլ է նրա մեջ նկարված, բայց այստեղ չեն էլ ուղարկել, երևի թե զուտ նկարած է, բայց կոմպլեկտացիայի մեջ չի մտնում փաստորեն, ուջուրիկ էկրանչիկ էլ կա իրա վրա, ցելոֆանից ինչ-որ շերտ էլ կա վրայից, հարկեղած դեպքում կպոկենք նաև, ֆանարիկ էլ կա իրա վրա, այսպիսի լուսարձակ, հաստորեն ակումուլատորը չի նստել մեջի, վելքըմ գրեց, այսպես միացավ, իրա մեջ ինչ-որ թե 16 գեգաբայտ միջև չիպ կարելի է տեղադրել, կօգտագործենք, տեսնենք ինչքանով է արդարացնում ինքը իրեն, այս որ միջև վերջ այս մասսանց բերում ես, այսի ով ոն արդեն միանումը պլերը, այսեղ գոտի վրա հարմարացնելու կամ գրպանի վրա հարմարացնելու ծոցագրպանի տեղ ունի, մենյու ձայնը, շունիկս էլ հաչում անդր, տալ գերք առաջ հետ տալ, նաուշնիկը միացվում այստեղ, տակ ես էլ այս տիպի USB պորտ ունի զարյատքի դնելու, Եվ խոսքով այսպիսի մի բուջուրիկ բան, շնորհակալություն դիտման համար, ստեսություն ձեզ։